Գարեգին Նժդե փողոցի ու երկու գետնանցումների վերանորոգումը վստահված է երկու շին կազմակերպությունների։ Այս մասին գրված է այն ցուցանակում, որը տեղեկությունները պարունակում փողոցի հիմնանորոգման, ֆինանսավորման աղբյուրի և կապալառուների մասին։ Երկու շին կազմակերպությունների անունից գետնանցումում աշխատում է ընդամենը մեկ բանվոր։ Մանուկ Ալեքսանյանը սալիկապատում է անում։ Ցեղն ինքը շաղախում է, ինքն էլ լցնում ու սալիկները տեղադրում։ Շինընկերությունն ու քաղաքապետարանը խուսափում են կամ թաքնվում են փողոցաշինության վերաբերյալ հարցերին պատասխանել։ Նրանց փոխարեն գետնանցումում աշխատող միակ բանվորը մեզ ներկայացրեց, թե ինչքան գործ կա դեռ կատարելու։ Գետնանցումների նորոգումները բանվորների տարբեր բրիգադներ են կատարել։ Մեկը բետոնապատել է, մյուսը սվաղել, իսկ իրեն էլ սալիկապատումն է բաժին հասել։ Գործն անցած տարի է սկսել, չի հասցրել ավարտել։ Անցյալ տարի ես տեղ շարել էի, կիսադեր մնաց է, մեկ էլ եմ, որ այդ կիսադեր վերջացել, մենք անցյալ տարի էք սկսեց գործը, դե անցած տարի մինչև դեկտեմբեր 25-ը մենք աշխատում ենք։ Ընդրի չեն սե ինչ-որ ժանկերի մեջ ես տեղավորում, դե բնականը ես կտեղավորվեմ, ես չոր, ես ժանկերիս տեղացում։ Ժամկետների սահմանափակումներ բանվորի համար չեն սահմանել։ Աշխատանքի ծավալներից ելնելով բանվորն է աշխարկել, թե քանի օր է իրեն պետք գործն ավարտելու համար, բայց սալիկապատում է գետնանցումի վերանորոգման միայն սկիզբն է։ Մեր գործը շատ քիչ է այդտեղ, քարի գործը։ Ասենք շատ չէ, էլի օր բրազմը։ Ես պրակտիկի 5 օր հետո կվերջացնեմ։ Սալիկապատումը կոսմետիկ վերանորոգում է ընդամենը։ Ընդհանուր առմամբ գետնանցումներում նախատեսված է կոսմետիկ նորոգում։ Սա փաստում է Շիրակի նախկին փոխմարզպետը, ով մինչև անցած տարի աշխատանքային վերահսկող խումբներ ղեկավարում և տեսել ու ուսումնասիրել է նախագծերը։ Այդ ժամանակ էլ բարձրաձայնել էր այն մասին, որ գետնանցումներին ոչ թե կոսմետիկ նորոգում, այլ հիմնանորոգում է պետք։ 88-ի երկրաշարժից հետո էական վնասներ են կրել նաև գետնանցումները։ Եվ այս պարագայում պետք է լիարժեք պատկերացում ունենանք, որպեսզի մեր վերականգնողական կամ միգուցե կոսմետիկ վերանորոգում չէր ենթադրի, այլ հիմնանորոգում կենթադրեր։ Եվ սրանից հետո արդեն որոշեցին մի քանի հատվածներում արդեն ամրացումներ ևս իրականացնել։ Գետնանցումներից մեկում աշխատանքները դեռ չեն վերսկսվել, իսկ մյուսում գործը կրող կոնստրուկցիաների ամրացմանը չի հասել։ Միայն կոսմետիկ նորոգման մի մասն է կատարվել, փոխվել են աստիճանահարթակները և մուտքերն են բետոնապատվել։ Աշխատանքների դանդաղ ընթացքի բացատրություն ու պատճառաբանություն նորից չի ներկայացվում։ Համենայն դեպս Արամ Մելիքջանյանն է նշում, որ աշխատանքային խմբի ղեկավարման ժամանակաշրջանում աշխատուժի պակասի մասին ոչ մի շին կազմակերպություն չի բարձրաձայնել։ Որևէ շինարար չի մատնանշի աշխատուժի պակասի վերաբերյալ։ Միշտ իրենց կողմից մատնանշվել է կոմունիկացիաների ոչ ճիշտ տեղաբաշխումը, որը որ հիմնականում խոչընդոտել է շինարական աշխատանքների դինամիկ առաջընթացին։ Շիրակի նախկին փոխմարզպետը աշխատանքային խմբի նախկին ղեկավարն է, իսկ քաղաքապետարանի պաշտոնական կայքեջում դեռ աշխատանքային խմբի նույն լուծարված կազմն է, այսինքն ըստ կայքեջի Գյումրիի փողոցաշինությունը վերահսկում է մի աշխատանքային խումբ, որը 1 տարի է գոյություն չունի։ Ընդհանրում է, որ կայքը չի թարմացվել, իսկ եթե դե յուրո կա կայքում, բացի կայքից կա նաև աշխատանքային խումբ, ուստի պետք է համենայն դեպս կոնրե հանրությունը իրազեկ լինելի, թե ովքեր են աշխատանքային խմբի մեջ, ով է ղեկավարում տվյալ աշխատանքային խումբը և հարցերի կամ մնացածի դեպքում ով է կոնկրետ այդ հարցերի հասցեատերը, որ կոնկրետ մեր հարցադրումներն է առարկայական լինեն, որ գիտենանք այս աշխատանքային խումբը կա, իրենից կարող ենք պահանջել։ Մինչդեռ նախորդ տարի, երբ որ ես ղեկավարում եմ աշխատանքային խումբը, ցանկացած հարցերի դեպքում և քաղաքացիների, և Գյումրու քաղաքապետարանի, և բոլորի ուղղորդումը դեպի Շիրակի մարզպետարանը։ Մարզպետարանը հայտարարել էր, որ նոր խմբում մասնակցություն չի ունենալու, իսկ այդ նոր խումբը որպես այդպիսին չկա։ Համենայն դեպս այդ մասին ոչինչ հայտնի չէ, իսկ խնդիրների դեպքում պատասխանատվության բաժինը, քաղաքապետարանը, շինարարը, նախագծողն ու կոմունալ ծառայությունները չեն կարողանում կիսել։ Լուսինե Հայրապետյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։